Բարձրագույն դատական խորհրդի նախագահի պաշտոնակատար Գագիկ Ջահանգիրյանը շրջայց է կատարել Հայաստանի Հանրապետության մարզերի ընդհանուր իրավասության դատարաններում։ Այսի նպատակը մարզային դատարանների աշխատակիցների խնդիրներին, շենքային պայմաններին առնչվող հարցերին տեղում ծանոթանալը և դատարանների նորանշանակ նախագահներին ներկայացնելն էր։ Առաջին կանգառը Կոտայքի մարզի ընդհանուր իրավասության դատարանն էր, բարձրագույն դատական խորհրդի նախագահի պաշտոնակատարը, ողջունելով դատարանի նորանշանակ նախագահ Աննա Արզումանյանին, նրան անխոչնդոտ աշխատանք մաղթեց։ Աննա Արզումանյանը 2016 թվականից զբաղեցնում է Կոտայքի մարզի դատարանի դատավորի պաշտոնը։ Գագիկ Ջահանգիրյանը հանդիպման մասնակիցներին ներկայացրեց կարգադրիչների ծառայության նորանշանակ պետ Սուրեն Բաղդասարյանին։ Ես այցը օգտագործելով ուզում էի ձեզ տեղեկացնել, դատական կարգադրիչների մենք նոր ղեկավար ենք նշանակել, պարոն Սուրեն Բաղդասարյանը զինվորական ծառայության գնդապետի կոչում ունի և երկար տարիների օպերատիվ հետախուզական աշխատանքի փորձ, և ես լիահույս եմ, որ նաև ձեր օգնությամբ պարոն Բաղդասարյանը կկարողանա մեր դատական կարգադրիչների ծառայության աշխատանքը բարձրացնել մի նոր աստիճանի, նաև լուծել հնարավոր անվտանգային բոլոր հարցերը, որոնք ծառանան կստեղծվեն թե դատանի շենքի ներսում և թե դատանից դուրս։ Մարզային այցի հաջորդ կանգառը Գեղարքունիքի մարզում էր։ Գագիկ Ջահանգիրյանը ներկայացրեց Գեղարքունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարանի նախագահ Արմիդա Ոսկանյանին։ Նա 2018 թվականից մարզի դատավորի պաշտոնն է զբաղեցնում, այժմ նշանակվել է դատարանի նախագահ 3 տարի ժամկետով։ Այս մարզում ևս հրատապ լուծում պահանջող խնդիրներից մեկը դատարանների շենքերից մի քանիսի վթարային լինելն է։ Մենք այս տարի 400 միլիոն արդեն ունենք, կառավարությունը շուտով մեզ կհատկացնի, խնդրել են քաղաքաշինության նախարարությանը, որպեսզի գավառում այդ հատկացված տարածքում դատարանի շենքի նախագիծ պատրաստենք, և եթե կարողանանք մինչև ջուրը սառելը, հիմքը փորել, սյուները տնգել և այլ և այլը, որը մեկող տարի ամենաուշ աշնանը մենք նոր շենք ունենանք տեղ, բացի այդ մենք ունենք նաև պահոստային ահագին միջոցներ, առայժմ ծախսել ենք դեռ մոտ 50%-ը, և եթե մինչև տարվա վերջ տեսնենք դամնա, մենք անպայման մարտունի նստավայրի հիմնանորոգումը կնախաձեռնենք։ Գեղարքունիքի մարզի դատարաններին առնչվող խնդիրներին ծանոթանալուց հետո հաջորդ հանդիպումը Տավուշի մարզում էր։ Դատավոր Սարգիս Արմենակյանը ուրերս նշանակվել է Տավուշի մարզի ընդհանուր իրավասության դատարանի նախագահ 3 տարի ժամկետով։ Նա մարզում որպես դատավոր է աշխատում 2020 թվականից։ Բարձրագույն դատական խորհրդի նախագահի պաշտոնակատարը տեղեկացրեց, որ առաջիկայում մի շարք բարեփոխումներ են սպասվում ոլորտում, մասնավորապես դատարանների աշխատակիցները քաղաքացիական ծառայությունից անցում կկատարեն դատական ծառայության, ինչը կենթադրի աշխատավարձերի բարձրացում։ Ուշադրություն կդարձվի նաև թոշակի անցնող դատավորների սոցիալական երաշխիքների ապահովմանը։ Մեր ծառայությունը բացարձակ անհամատեղելի է քաղ ծառայության հետ, բացարձակ։ Հետո մի բան էլ տեսական, այսպես սկզբունքային ասեմ, քաղ ծառայությունը առընթեր է գործադիրին, վարչապետին։ Նշանակում է գործադիրը կոպիտ ասեմ կախվածության մեջ է դնում դատական համակարգը իրենից, իսկ դա անընդունելի է մեր սահմանադրությամբ և իշխանությունների բաժանման այդ դեռևս Մոնտեսկյոյի սկզբունքից ելնելով։ Շրջայցի վերջին հանդիպումը Լոռու մարզում էր։ 1999 թվականից դատավորի պաշտոն զբաղեցնող Սուրեն Բաղդասարյանը նշանակվել է Լոռու մարզի ընդհանուր իրավասության դատարանի նախագահ 3 տարի ժամկետով։ Բարձրագույն դատական խորհրդի նախագահի պաշտոնակատարին ներկայացվեցին ոլորտին վերաբերվող խնդիրները, առաջնայինը դատավորներին կեր ծանրաբեռնվածություններ։ Ջահանգիրյանը հավաստիացրեց, որ այդ խնդրի լուծման ուղղությամբ ևս քայլեր կձեռնարկվեն։ Նախագահի պաշտոնակատարը նաև տեղեկացրեց, որ կլուծվի արխիվային փաստաթղթերի հարցը, նախատեսվում է անցում կատարել փաստաթղթերի թվային արխիվացման։ Բարձրագույն դատական խորհրդի նախագահի պաշտոնակատարի կողմից մարզային այցելությունները շարունակական են լինելու։